Փանիկի դպրոցի 12-րդ դասարանի աշակերտներին վրա երթի է ենթարկել Ռաֆ Մակնիշի մեքենան այն պահին, երբ նրանք դուրս են եկել դպրոցից վերջին զանգի փորձից հետո։ 6 համադասարանցի վնասվածքներ են ստացել։ Փորձը բերձավ, հելանք, դպես 8-ի 8:30-ի կողմ են ներ։ Ու էլ ոչ մի բան չեմ հիշել։ Դաժե չէ հիշել, որ ավտոյի տակ եմ ընգի, առավոտ մամ ասա, որ ավտոյի տակ ես ընգի։ 17-ամյա Ռազմիկ Մարկարյանը գլխի վնասվածք է ստացել, նա այժմ բուժում է ստանում Գյումրու ավստրիական հիվանդանոցում։ Երեխայի վիճակը հնադվել է միջին ծանրության, որևէ ներքին օրգանների կողմից վնասվածքներ չեն եղել, սակայն վերցվել է հետազոտման և հսկողության և նաև որոշ չափով բուժման, որովհետև որոշակի կանգատներ ունեցել կանգուղային ցցման հետ կապված։ Վրա երթի ստուժած մյուս շրջանավարտները քերծվածքներ են ստացել։ Առաջին բուժօգնությունը ստանալուց հետո արդեն տանն են։ Վթարի մանրամասները կպարզի ոստիկանությունը, վարկածներից մեկի համաձայն Ռաֆի վարորդ Արտակ Հարությունյանը եղել է ոչ սթափ վիճակում։ Տեսանելիությունը եղել է եւ գիշերային լուսավորվածությունը եղել է այդ փողոցների կենտրոնական փողոցի վրա, ու ագի զուտ պատճառը եղել է իր հարբած վիճակը։ Ստուգումների արդյունքում տվել են, որ 80% խմածություն է եղել։ Փաստի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Փանիկի դպրոցում վերջին զանգը կհնչի, երբ շրջանավարտներն ապակինվեն։ Նազիլ Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։